մեր տղերքը իմ աբգարի իր հրամանատարների ես ես ասում եմ այդ հետ նույն հետակնությունը պետք կա նրա համար որ հասկանան թե աբգարի հրամանատարը ի՞նչ գործունեរ առաջին գծում երրորդ օրը Աբգարին ես զանգում եմ ասում եմ, «Աբգար ջան, ուզում ես խնդրեմ կո, քո ծառայության ոնց որ ważtը փոխենք ուրիշը» ասում է, «Չէ, գիտես, իմ հրամանատարը Դավիթը այնքան շատ լավ մարդ է, այնքան լավ հրամանատար է, Դավիթը Աբգարի հետ նույնն օրնա զովվել»։ «Բա լավ հրամանատարն էին որ սպանում էինք, բայց parzը, չէ, այսինչ ռեկավարում հասարակ հարցերա որ պետքա հնչի պետքա այդ թատերական ներկայացումների համար պատասխան տան այն որ աշոտիկը միտեղ էր երատոն միտեղ է ՔՊ-ի ճոկաին երկելու համար ፓստորը մարտուք է ֆատիան հեգնանքով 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 ասում եմ այդ ձեր ԲՀԿ-ի ճոկատա Նիկոլ ձեր ՔՊ-ի ճոկատը ինչ եղավ դու դրանից խոսա ինչ եղավ ձեր ճոկատը Դու վերջ կասես սքինդ որ դիրքներ փահում նույնիսկ հրադադարից հետո։ Հեր դու գիտես, չի կարելի մարդ կանծ դու փալասես, ես դա գիտեմ որ դու փալասես։ Բոլորն էլ արդեն գիտեն։ Բոլորը 10 ու 15 տարեկան երեք ենել գիտեմ որ դու փալասես։ Բայց լավ մեք դուենք են տալու փալասը ղեկավարի այս երկիրը, որ մի մարդ կանգի դու պատկի ասում եք ցանկար Սերգեսյանը իրեն թույլ տալ Ազգային ժողովում, ասենք, ᱥենց մի նախադասություն ասել։ Գիտեք, ᱥենց օրինակ 1990 թվականին Ադրբեջանցիները ապրել են Աղդամում։ Մենակ ᱥենց նախադասություն ասելու համար այդ գրանտակեր, այդ բաները ՀԿ-ները, այդ այսպես կոչված խաղ Աղդամի մասին նրա խոսքը իհարկե դարեր է։ Այո, ես հասում եմ, բայց այդ ասողներ, ուր եք դու կանգնել է մեր ամենագեղեցիկ, սիրուն, հայկական, բերդ սիրուն խաղաքասմա Ադրբեջան, Նիկոլ, ուրեմն դու կարած քեզ եթե դու իհարկե գիտեմ ինքը այդ թվերի բանին չտիրապետում էլ ոչ մի բան չգիտի, ինքը դատարկ տղա է։ Ես դες վստահayım, չգիտի, ասենք 1890 թվականը։ Ո՞նց միշտ է սուտ խոսում։ Գիտեք, ես չգիտեմ ինքը միշտ, երբ որ ինքը հայկական ժամանակի ռեկավալներ, խմբագիրներ, այդ սուտը շատ նեղ տեղեր աշխատում ազդում եւ պետության ազգին այդ ստից աբգաններ չեն զովվում սաթիկ ջան դե բայց մանիպուլյացիաներ անում են դե գիտեք ես առաջին իմ դրա իշխանության գալուց հետո իմ առաջին եթերի ժամանակ ես ցենց այսպիսի միտք ասեցի ասեցի նիկոլ պետությունը դա խմբագրություն չի ըհը չմտածես որ պետությունը խմբագրություն է ամերիկայի Ֆրանսիայի Ռուսաստանի ղեկավարներն են օլիգարհներն, որ դու իրենց շանտաժանեն, իրենք վազելով կան ասել Նիկոլջան, «էս սոսկեն վեկալ լյոլա գնա, լավ կլինի»։ Պետ աշխարհի մակարդակով այլ հարաբերություններ են, այլ եւ երբ անինքնասերի նման վազում ար Թրամփի վոտերի տակ անում ասում է բարեդի, գիտեք, ես Հայաստանի ղեկավարն եմ։ Հայր այդ ողին ես գիտե դիք ինչքան ամաչեցի։ Ամաչեցի, այ Նիկոլ, դու գիտես ինչ, հայ ժողովուրդը հպարտ արժանապատի, ոչ թե հպարտ այդ բարի արժանապատի ժողովուրդը չնա ց անցել է ցեղած, հայ տղամարդը իրեն այդպես չի հայ տղամարդը սпас më անքան ոչինչ վիրեն միտեղ։ Ի՞նչ գնում։ Դուք իսկ գարեջուր խմելու որ գնում են, սпасում են ոչինչ ասեն կգած մեր այդ գարեջուր խմելու ոչ թե ես իսում եմ Մելանի Թրամփի հայացքը այդ լուս նույն հայտի լուսանկարում դա մեր բոլորի ամոթն է ես ուզում եմ Սաթիկ ջան հիմա sense մտածում եմ այս պատերազմից հետո գոնե անքան բարոյականություն կունենան կհրա դե դատախազը չգիտեմ դատախզությունը ՀԿԾ-յա ինչա ասեն այդ Քոչարյանի եւ մյուսների դատական գործը կարճ է ամոթա Ես Ա, ու, ես ուզում եմ այդ տվյալի խազին Գևորգ Բաղդասարյան, չէ, չե, եթե չեմ սխալվում ասում։ Մեգադրող դա։ Հա, մեգադրող Մեղ, տվյալի խազը։ Լավ, երիտասարդ տղա ես, դու ո՞նց ես կարողանում գալ նայել Սեյրան Օհանյանի աշկերին, որին էլի վերջին པային խնդրեցին ինչ-որ փրկել իր աւիր։ Ո՞նց ես կարողանում Քոչարյանի աշկերին նայել ու իրենց ինչ-որ այն այդ մեգադրանքն է։ Լավ, Նիկոլը այսքանից հետո Նիկոլայ, այսքանից հետո քես դեռ կարողան մեհրա հանգներ տալ։ Դանիբեկյան Աննա, մենք իրար հետ նույն երկրում ապրելու ենք։ Դու ո՞նց հասկանում դու գրի չխփի, թուղթը խփի, սեղանին ասա հելեք դուրս եկեք դերիկա, ես չեմ դատելու այս մարդկան։ Լավ, մի օր այդ կարողանալու եք դա անել թե չէ։ Դու դու Աննա Դանիբեկյանն եւ նույն այդ Գևորգը գիտեն, չէ՞, ինձ սուտ դա դատավորություն է գնում ու այսքանից հետո էս մեր պարտությունից հետո անկեղծ եմ ասում ասում եմ լավ գոնե ինքան բարոյական չունենալու ճանով տարբերվում օրինակ Ալիևից եւ որը պահանջում է Սեյրան Նոհանյանին Սամվել Կարապետյանին հերոս Օգանովսկուն պահանջում է Ադրիեվը պահանջում է եւ ընդտեղ ասենք հակահերոսներ են եւ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերս Սարկսյանը իսկ ասենք օրինակ Նիկոլ Փաշինյանը հակինազը երբ որ հրաπαրակեց նրա Շուշիի մասին ասածները քանի օր է բանը հրճվում են իրենց հերոսն է դասել հիմա Ալիեվը պահանջում է Սեյրան Օհանյանին Սամվել Караպետյանի Նոգանովսկու հերոս, հա, որովհետև իրենք Շուշի են գրավել, իրենք Արցախի առաջին ապտերազմում եւ ապրիլյան ապտերազմում հերոսական քայլեր են ունեցել, ինչով են տարբերվում տարբերվում Ալիևից։ Թե Ալիևի արածը ես Ալիևի։ Այդ հիմա նորից հիշացրեք իմ գրածը Facebook-ում։ <Nee> նորից եմ ասում՝ լավ, այսքանից հետո ելի կասկածներ կան, որ գործ ունենք ադրբեջանա-թուրքական գործակալների հետ, որոնք թափանցել են մեր ամբողջ համակարգի մեջ։ Բանը, Միքայել Մինասյանի հրաપરાկումից հետո, որ այդ Արարատիրզյանի գործակալին է, դա տվեն օմեգանա գամ թուրքական գործակալա շատ լուրջ խոսք բայց ազգային ժողովույնից է կարծես հետ ինչա ա ըղել ալիևին ես չեմ մեղադրում ես կանգնում նաեւ կա, ոչ ռեջեփթայի երդողանի ոչ ալիևին նրանք իրենց պետությունների պետության շահն են պաշտպանում դուքում շահն եք պաշտպանում սաթիկ ջան դա շատ կարևոր հարցադրումա ալիևը եւ երդողանը Տեսել, ես չի տեսել, այս Աբգարից զովելուց հետո դասընկերները մի իր հետ Ա, ներ դասանային հարցազրույց են։ Որը իմ համարել էր անակնկալ։ Ես չեմ կարողանում այդ հարցազրույցը նայել, հուզվում եմ, բայց ասում են, այսպես մի դրպակ կաբգարին հարցնում են որ քաղաքական գործչին էք ասма Ռեջեփ Թայի Պերդողանի։ Ինչու՞, ովհետև ասма իր երկրի համար անում է նույնիսկ անհնարը։ Ես ոչ ռեժեփին եմ մեղադրում, ոչ ալինա իր երկրի շահը պաշտպան։ Նիկոլ Դում շահը պաշտպանեցիր։ Ո՞մ շահը պաշտպանեցիք։ Ես հիմա դրա համար ցիստ անհրաժեշտությունա գալուա նոր հոսանք, քადა ան։ Գիտեք, այս աշխարհում նաև քաղաքականությունում լինում են իրադարձություններ դեպքեր անկախ մեր ցանկությունից ու կամքից, անկախ նույնիսկ մեր քայլերից։ Գալու են նոր հոսանք նոր հոսանքի գալու քաղաքական եւ ես աղբնան մաքրելու եւ քաղաքական դաշտն է առողջացնելու դարվելուա հանուն մեր զոհված երեխեքի, հանուն այն երեխեքի, որոնք ապրում են ու պիտի ապրեն այս երկրում, այս պետության մեջ։ Եվ գալուա իշխանություն, որը միջպետական սահմանը որոշելուա ոչ թե ինչ որ մեկի գերբանի հերախոսի քարտեզով, այլ լուրջ բանակցությունների արդյունքում։ Երբ որ Նիկոլը ենքա դատարկա մտածում է հա, հա, հարցուցուիննա դատարկ խափում է վերում է գյուղի գյուղի հողերի օկտագորձման քարտեզը ու ասում է գիտեք այդ շուրնու շուրնուխ ենք ասելու շուրնուխ ենք ասա այ որ բանտում նստած լինես ծմա երեխեքի զոհերի այդ մեկներ նաև շուրնուխի անունից լսելու հադրութի անունից լսելու մյուս գյուղերի անունից լսելու ես ես ասում եմ ժողովուրդ ջան դա ընդամենը շուրնող գյուղի օկտագորցման քարտեզներ։ Իս դրանից հետո ոչ թե դե ադրբեջաներ, Նիկոլ, այլ Արցախի հանրապետություն դատարկա դա գلولք